1451 թվականին Ավարայրի դաշտին մէջ տեղի ունեցած պատերազմը հայոց պատմութեան մէջ ծանօթ որպէս Ավարայրի ճակատամարտ, քրիստոնեայ հայու ինքնութեան վերահաստատման ու ամրապնդման, ինչպէս նաեւ որպէս հայ ազգ ազատօրէն ապրելու ու ստեղծագործելու վճռակամութեան պատերազմ էր։ 451 թվականի Ավարայրի ճակատամարտը տեղի ունեցաւ վասն հաւատոյ եւ վասն հայրենեաց նշանաբանով, իդէալով, գաղափարախօսութեամբ եւ գիտակից յանձնառութեամբ ու նահատակութեամբ։ 451 թվականի Ավարայրի պատերազմը մղուեցաւ Վարդանի սուրով եւ Ղեւոնդ Երէցի խաչով։ Ավարայրի դաշտին վրայ եկեղեցի ու հայրենիք, հաւատք ու պետութիւն իրարու հետ սերտօրէն շաղախուած մղեցին հայ ժողովուրդի գոյութեան, յաւերժութեան պատերազմը։ Եւ այսպէս, Վարդանանց պատերազմով ներշնչուած, Վարդանանց ու Ղեւոնդեանց հաւատքով փրկուած եւ ազատօրէն ապրելու հայ ժողովուրդին հաւաքական կամքով փրկուած, տեղի ունեցան մեր պատմութեան բոլոր ժամանակներու յայտնի թէ անյայտ պատերազմները, վասն հաւատոյ ու վասն հայրենեաց։ Այս հաւատքի դաւանանքը ու ազգային գաղափարախօսական սկզբունքը դարձաւ կենդանի բնաբան եւ ուղեցոյց մեր ժողովուրդի դարաւոր տագնապալից պատմութեան։ 451 թվականին Ավարայրի ճակատամարտի ոգին ու տեսլականը, հաւատք ու գիտակից նահատակութիւնը կամար կապեց մեր ժողովուրդի կեանքին վերեւ եւ մեր ժողովուրդը առաջնորդեց դէպի հաւատքի փրկում ու հաւատարմութիւն եւ ազգային իդէալներու ու սրբազան նպատակներու համար կռուելու ու արիւն թափելու գիտակից յանձնառութիւն։ Արդարօրէն ըսուած է, թէ Վարդանանց պատերազմը կը շարունակուի։ Այո, կը շարունակուի։ Այսօր Ավարայրի դաշտը ընդարձակուած է։ Անցեալը յիշել չի նշանակեր միայն հանին նեղ ըմբռնումով յիշել ու անցնիլ։ Անցեալը յիշել կը նշանակէ անցեալը ապրիլ իր տագնապով, հաւատքով, ոգիով ու տեսլականով։ Անցեալը յիշել կը նշանակէ անցեալը յիշեցնել իր տեսլականով ու պատգամով։ Վայ այն ժողովուրդին, որ անցեալը կը նկատէ անցած։ Անցած իր ոգիով, հաւատքով, տեսլականով, յանձնառութեամբ։ Վայ այն ժողովուրդին, որ անցեալէն եկող եւ մեր սուրբերուն աղօթքով, նահատակներու արիւնով շաղախուած մեր խորհրդանիշները, իդէալները, տեսլականները, մեր ազգին հաւատքը կը պահէ փոշիներուն տակ ծածկուած։ Ազգ մը կ'ապրի ու կը գոյատեւէ իր սրբազան հաւատքով, իր ազգային վեհ իդէալներով եւ իր ազգակերտ ու հայրենակերտ խորհրդանիշներով։ Այսօր Վարդանանց ու Ղեւոնդեանց յիշատակը նշել մեր ժողովուրդին համար ի Հայաստան եւ սփիւռս աշխարհի կը նշանակէ հաւատարիմ գտնուիլ Վարդաններու ու Ղեւոնդներու սրբազան կտակին։ Որեւէ ժամանակէ աւելի այսօր մեր ազգը հրամայական կարիքը ունի նորիմն Վարդաններու ու Ղեւոնդ երէցներու, որոնք սուրով ու խաչով, այլ խօսքով, հաւատքով, հայրենիքին համար կռուելու կամքով Հայաստանը ու մեր ժողովուրդը ամէն բանէ վեր նկատող մեր հաւաքական կամքով կռուելու ու արիւն թափելու սրբազան նախանձախնդրութեամբ։ Այսպէս եղաւ Վարդանանք ու Ղեւոնդեանք։ Այսօր այս է պատգամը Ղեւոնդներու ու Վարդաններու. ապրիլ, գործել, ստեղծագործել վասն հաւատոյ, վասն հայրենեաց, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։